Բարև ձեզ, առավոտի 15 րոպեն է և մենք ամփոփում ենք անցած շաբաթվա իրադարձությունները։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը հարցազրույց է տվել, որն արտացոլում է իր երկրի դժգոհությունը Հայաստանի ներկայիս իշխանություններից։ Ազատություն ռադիոկայանի նյութը ևս մեկ անգամ հաստատում է, որ 1997 թվականի փաթեթային և փուլային տարբերակները լավագույնն էին, ինչ երբևէ մեզ առաջարկվել է։ 120,000-ին զոհաբերենք հանուն 3 միլիոնի իշխանության հայեցակարգում մեթոդաբանական սխալ կա։ Մենք կխոսենք նաև այն մասին, թե ինչու է ներկա նախքին հակադրությունը փոխարինվել արևմտամետ ռուսամետ զույգով։ Բայց սկզբից շաբաթվա իրադարձությունների տոփ հնգյակը։ Եկող կիրակի օրը կլինի արդեն 2 ամիս, ինչ Հայաստանն Արցախի հետ կապող ճանապարհը փակ է։ Արցախը հասնում մոտավորապես 1% պարենային եւ այլ ապրանքների, որոնք մինչ այդ ապահովում էին մեր հայնակիցների կյանքը։ Պարզ է, որ Արցախը շրջափակելով Ադրբեջանը հետապնդում է ռազմական, քաղաքական եւ հոգեբանական նպատակներ, որոնց վերջնական հանգրվանը պետք է լինի հայկական այդ տարածքի հայաթափումը։ Նախորդ անգամ արդեն ասացի, որ դրա այսպես կոչված բնապահպանական հիմնավորումը այլևս արդիական չէ, եւ զուտ քաղաքական պահանջները արդեն ներկայացվում են ուղիղ տեքստով։ Անցած շաբաթ Ադրբեջանի տեսակետը հնչեցնողների թվում էր միջազգային հարաբերությունների կենտրոնի տնօրեն նախկին դեսպան Ֆարիդ Շաֆիևը։ Մեջբերում եմ, հայերը ցանկանում են անարգել, անվերահսկելի մուտք գործել Ղարաբաղ և խնդիրը լուծել ռազմական ճանապարհով։ Քիչ հավանական է, որ Լաչինի միջանցքը երբևէ ամբողջությամբ կբացվի, ինչպես որ դա նախկինում էր, ասել է Շաֆիևը։ Նրա ասածը թեև խիստ հակասում է 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթին, բայց ինչպես հայտնի է, հարցերը լուծվում են ոչ թե փաստաթղթերով, այլ ուժերի իրական հարաբերակցությամբ։ Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովը անցած շաբաթ հարցազրույց էր տվել Ռոսիա 24-ին, որն, ինչպես ասում են, պայթեցրել է հայկական համացանցը։ 1-2 օրվա ընթացքում Facebook-ի հայկական հատվածում կարծես թե մրցավազք էր, թե ով ավելի թունդ հայհոյանք եւ ավելի սարսափազդու անեծք է հնչեցնելու Լավրովի հասցեին։ Որքան թունդ եւ սարսափազդու, այնքան հավանաբար ավելի մեծ շանսեր կան ազգի նվիրյալների շարքին դասվելու։ Կա նաև հակառակ ծայրահեղությունը։ Ասում են, իբր ինչ է իրար խառնվել, Լավրովը ոչ մի նոր բան չի ասել։ Դա նույնպես սխալ է։ Ռուսաստանի արտգործնախարարի ասացի մեջ էական նոր երանգ կա։ 1994 թվականի մայիսի 12-ից ի վեր, բացի Ադրբեջանից, Թուրքիայից և Պակիստանից, ոչ մի երկիր և ոչ մի միջազգային կառույց, այդ թվում ՄԱԿ-ը և ԵԱՀԿ-ն, չի հայտարարել, որ Հայաստանը զավթել է, օկուպացրել է Ադրբեջանի տարածքները։ Զավթելու պահը նշել է, այն էլ փաստացի արձանագրելով, որ Ադրբեջանը իրավունք ուներ պատերազմական գործողությունների միջոցով տարածքները հետ վերցնել, դա նույնը չի, ինչ պարզապես նշել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը և Արցախի դրա մասը լինելը, ինչն ի դեպ այժմ ընդունում է նաև Հայաստանի իշխանությունը։ Կարծում եմ, միջազգային հարաբերությունների մեծ մասնագետ պետք չի լինել հասկանալու համար այդ երանգների տարբերությունը։ Հայհոյելը կամ արդարացնելը այդպիսով ոչ մի հավելյալ արժեք չի ստեղծում։ Կարևոր է հասկանալ և վերլուծել ու փորձել պատասխանել առնվազն 2 հարցերի։ Առաջին, ինչու գրեթե 29 տարի նման բան պաշտոնապես չէր ասվում, իսկ հիմա ասվում է և ինչու է դա ասվում հենց Ռուսաստանի կողմից։ Երկրորդ, ինչու է Լավրովը դա դնում հայ-ադրբեջանական սահմանին հապկ դիտորդական առաքելություն տեղադրելու համատեքստի մեջ և թափանցիկ ակնարկ անում։ Ուզում եք, որ մենք դատապարտենք Ադրբեջանի գործողությունները, բայց որ մենք 30 տարի չենք դատապարտում ձեր գործողությունները։ Մի խոսքով, մտորելու բավականին լուրջ նյութ կա։ Ազատություն ռադիոկայանը փայլուն պրոֆեսիոնալ բարձր մակարդակով նյութ է պատրաստել այն մասին, թե ինչպիսին էր Ղարաբաղյան կարգավորման բանակցությունների ընթացքը մինչև 1998 թվականի փետրվարի 4-ին առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանի հրաժարականը։ Տեսագրությունն ունի բազմաթիվ շերտեր, որոնցից մեկը հետևյալն է. խնդիրը գոնե տեսականորեն կարող է լուծվել միայն այն դեպքում, եթե Ռուսաստանի և Արևմուտքի դիրքորոշումները սկզբունքային հարցերում համընկնում են։ Մասնավորապես ԱՄՆ պետքարտուղարի տեղակալ Սթրոուբ Թելբոթի գաղտնազերծված այն ժամանակվա զեկույցները վկայում են, որ հիմնական խաղացողները, Միացյալ Նահանգները, Ֆրանսիան և Ռուսաստանը իսկապես վճռական էին կայուն խաղաղություն հաստատելու իրենց միասնական առաջարկները առաջ տանելու
հարցում եւ այդ առումով նույնքան վճռական ճնշում էին գործադրում Հայաստանի եւ Արցախի ղեկավարների վրա։ Հիմա այդ երեք խաղացողների միասնականությունը բացակայում է։ Ըստ էության գոյություն չունի նաեւ Մինսկի խումբը։ Ընդհակառակը կա փոխադարձ դժգոհություն բոլոր հարցերում, այդ թվում Արցախի խնդրում միջնորդական ջանքերի վերաբերյալ։ Այս առումով իհարկե Տեր Պետրոսյանի կողմնակիցները ճիշտ են, երբ կրկնում են. «Այ եթե այն ժամանակ մեզ համար հնարավոր ձեռնտու փաթեթային կամ փուլային լուծումը ընդունվեր եւ մութ ուժերը հեղաշրջում չանեին, ապա հիմա ամեն ինչ ավելի լավ կլիներ»։ Նման պայմանական եղանակը մի քիչ հիշեցնում է այն իրավիճակը, երբ 60 տարեկան մարդը ասում է. «Եթե ես 20 տարեկանում ՉՑԽ-ի եւ սպորտով զբաղվեի, ապա հիմա շատ ավելի առողջ կլինեի»։ Դա անվիճելի է, բայց նոր գիտելիք կարծես թե դարձյալ չի ավելացնում։ Գիտելիքը ավելանում է այն պարագայում, երբ մենք փորձում ենք գտնել բանալիներ, որոնք կարող են ինչ-որ դուռ բացել նաև այսօրվա եւ վաղվա խնդիրների համար, բայց դա առանձին խոսակցության առարկա է։ Անցած շաբաթ փակվել էր Մալաթիայի առևտրի կենտրոնը կամ ավելի ծանոթ մեր եզրաբանությամբ Մալաթիայի տոնավաճառը։ Տեսչական մարմնի կարծիքով այնտեղ հայտնաբերվել են հրշեջ անվտանգության կանոնների խախտումներ, եթե հրդեհ լինի, հնարավոր է կրկնվելու է Սուրմալուի տոնավաճառի պատմությունը։ Պետք է ընդհանրել, որ Մալաթիայում նույնպես ամեն ինչ չէ, որ իդեալական է, բայց այդ պարագայում հավանաբար կարելի է փակել բոլոր տոնավաճառները, օրինակ Ռասիա կինոթատրոնին։ Facebook-ի որոշ օգտատերեր պնդում են, որ փակման պատճառը Մալաթիայի սեփականատերերի ընդդիմադիր հայացքներն են։ Այդ ամենն իհարկե ենթադրությունների ոլորտից է։ Հաստատ է միայն մի բան, չի կարելի ծանր աշխատանքով ընտանիք պահող եւ նեղության մեջ գտնվող մարդկանց մեղադրել, թե ինչու են նրանք նախորդ ընտրություններում ձայնը տվել իշխանությանը եւ հիմա պաշտպանություն են խնդրում հենց վարչապետից։ Նախ ով ինչպես է քվեարկել, դա իր անձնական գործն է։ Երկրորդ, մարդկանց աշխատանքի բնույթից ելնելով հնարավոր չէ հետևություններ անել նրանց մտավոր մակարդակի մասին։ Եվ ընդհանրապես վիրավորանքների միջոցով սոցցանցերում ինքնահաստատվելը մեղմ ասած սխալ գործելավոճ է։ Անցած շաբաթ լուրեր էին տարածվել, որ Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլիի առողջական վիճակը կտրուկ վատացել է։ Սաակաշվիլին, հիշեցնեմ, գտնվում է անազատության մեջ իր հայրենիքում Վրաստանում եւ մեղադրվում է իր իշխանության օրոք կատարված մի շարք հանցագործությունների մեջ։ Նա փաստացի իշխանության էր եկել 2003 թվականի այսպես կոչված Վարդերի հեղափոխության շնորհիվ եւ 2004 թվականից մինչեւ 13 թվականը զբաղեցնում էր Վրաստանի նախագահի պաշտոնը։ Իշխանությունից զրկվելուց հետո նա որոշ ժամանակ պաշտոններ էր զբաղեցնում Ուկրաինայում, իսկ 2021 թվականին որոշել էր վերադառնալ Վրաստան եւ ձերբակալվել էր։ Այժմ խնդրի քաղաքական բաղադրիչն այն է, որ նա Ուկրաինայի քաղաքացի լինելով գտնվում է այդ երկրի իշխանությունների պաշտպանության տակ։ Ուկրաինայի նախագահ Զելենսկին հայտարարել էր, որ Սաակաշվիլին Վրաստանում սպանում են եւ պահանջում էր նրան հանձնել ուկրաինական իշխանություններին։ Եվրամիության կառույցները նույնպես կարծես թե դժգոհ են եւ ակնարկում են, որ այդ խնդիրը բարդացնելու է Վրաստանի անդամակցությունը ԵՄ-ին։ Վրաստանի թեման շարունակելով հայտնենք նաև, որ այդ երկրի նախագահ Սոլոմե Զուրաբիշվիլին հայտարարել է, որ Ռուսաստանի եւ Ուկրաինայի միջև հնարավոր խաղաղ համաձայնագիրը պետք է ընդգրկի նաև հարավային Օսիայի եւ Աբխազիայի հարցը։ Դա, կարծում եմ, փոքրինչ անսովոր է դիվանագիտական պրակտիկայում, երբ երկու երկրների պատերազմի արդյունքով համաձայնագիրը ընդգրկի նաև մեկ այլ երկրի տարածքները։ Անցած շաբաթ խորհրդանական ընդդիմությունն ազգային ժողովում լսումներ էր կազմակերպել Բերձորի միջանցքի փակման թեմայով։ Չէի ասի, որ ընդդիմադիրները եւ հրավիրալները բոլորը հանճարեղ մտքեր էին արտահայտում։ Կային ելույթներ, որոնք հարիր էին ավելի շուտ գրական գեղարվեստական երեկոյին։ Լսումներին մասնակցող իշխանության միակ ներկայացիչը ԿՊ-ական պատգամավոր Գուրգեն Արսենյանն էր։ Արժանին մատուցենք նրան այն առումով, որ նա եկավ մեղմասած ոչ բարեկամական միջավայր եւ արտահայտեց դահլիճում ներկաների մեծամասնությանը խիստ հակասող կարծիք։ Արսենյանը ներկայացնում է իշխանության տեսակետը բաց տեքստով, առանց դիվանագիտական ձևակերպումների, այնպես ինչպես ժամանակին Ժիրինովսկին արտահայտում էր Պուտինի տեսակետը։ Եվ անցած շաբաթ նա փաստացի ասաց այն, ինչ ավելի քողարկված ձևով ասում են Փաշինյանը եւ գործադիր իշխանության այլ ներկայացիչները։
Եկեք զոհաբերենք Արցախում շրջափակման մեջ գտնվող 120 000 հային Հայաստանում ապրող 3 միլիոնը փրկելու համար։ Այդ հայտարարությունը քննարկվում էր զուտ բարոյական տեսանկյունից, որը կարծում եմ սխալ է։ Բանավեճն այդպիսով դառնում է զուտ լիրիկական, մարդիկ սկսում են չափել միմյանց հայրենասիրությունը։ Մինչդեռ խնդիրը պետք է դիտարկել օպերատիվ, մարտավարական և ռազմավարական մակարդակներով։ Միայն այդպես կարելի է քաղաքական դատողություններ անել առավել ևս պատերազմի ժամանակ։ Եթե դիտարկենք այդ 3 մակարդակներով, ապա կարող ենք վստահաբար ասել, որ 120 000-ի զոհաբերումը ուղիղ տանում է դեպի 3 միլիոնի կործանումը։ Պատմական զուգահեռ անցկացնելով կարելի է ասել, որ Արցախը, ինչպես որ հույների դեպքում ֆերմապիլների անցումն էր, որը ճանապարհ կբացի հակառակորդի զորքի համար։ Ընդհանրապես պետության փլուզումը, որն անշուշտ մեր թշնամիների նպատակն է, տեղի է ունենում ճեղքեր առաջացնելու միջոցով։ Բերեմ մեկ այլ օրինակ, այս անգամ դիվանագիտական ոլորտից։ 2022 թվականի ապրիլի 13-ին վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել էր. «Միջազգային հանրությունը մեզ կրկին ասում է. մի փոքր իջեցրեք Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցում ձեր նշաձողը և միջազգային մեծ կոնսոլիդացիա կապահովենք Հայաստանի և Արցախի շուրջ»։ Հակառակ դեպքում ասում է, «Խնդրում ենք մեզ վրա հույս չդնել»։ Մեջբերման ավարտը։ Դարձյալ նույն տրամաբանությունն է, փոքր բանը զիջենք մեծ բանը շահելու համար, բայց այդ տրամաբանությունը երբեմն կարող է աշխատել, իսկ երբեմն ոչ։ Տվյալ դեպքում փոքր բանը Արցախի ինքնիշխանության մեր պահանջն է, որից մենք հրաժարվեցինք, նշաձողը իջեցնելով։ Հետո ինչ եղավ։ Միջազգային հանրությունը, ինչ էլ հասկանանք դրա տակ, կոնսոլիդացվեց, եթե անգամ կոնսոլիդացվեց, մեզ օգնեց, կարող է արդյոք այդ կոնսոլիդացված միջազգային հանրությունը այնպես անել, որ Ադրբեջանն ազատ թողնի Հայաստանն ու Արցախը կապող ճանապարհը։ Գերմանացի քաղաքագետ Կարլ Շմիդտը ասում էր, որ որևէ խմբի հետ քեզ նույնականացնելու համար դու պարտադիր պետք է աչքի առաջ ունենաս մեկ այլ խումբ, որից դու տարբերվում ես և որի հետ թշնամական հարաբերություններ ունես, թշնամական վերաբերմունք համենայն դեպս։ Ավելի պարզ ասած, քեզ սպիտակ զգալու համար դու պետք է հակադրվես սևերին։ Դրա վրա է հիմնված ցանկացած քարոշչություն, ցանկացած մանիպուլյացիա։ Երբ 2018 թվականի հեղափոխությունից հետո իշխանությունները հասարակությունը բաժանեցին սևերի և սպիտակների, հեղափոխականների և հակահեղափոխականների, պարզ էր, որ պարանոյիկ քարոշչության հիմնական ջրբաժանն անցնելու է ներկա նախկին սահմանով։ Ինչ խոսք, այդ ջրբաժանը չափազանց պայմանական է, որովհետև այն նախկինները, որոնք ծառայում են այսօրվա իշխանություններին, հիմա էլ պետական համակարգում պատվավոր տեղ են զբաղեցնում։ Վերջին օրինակը մնացական Մարտիրոսյանն է։ Պարզ է նաև, որ այդ բաժանումը գնալով մաշվում է։ Իշխանապողությունից 1 կամ 2 տարի հետո կարելի է արդարանալ հայտնի քարոշական թեզերով. «Թողեք աշխատեն, բա 30 տարի երկիրը թալանել են, ուզում եք հիմա 1 տարում ամեն ինչ դզվի, կամ թող կայանան, հետո քննադատեք»։ Իշխանապողությունից 5 կամ ավելի տարի անց նույն բանը ասելը ավելի դժվար է։ Իրոք որ քանի տարի է պետք կայանալու համար։ Նախքին ներկա պատումն այդպիսով անհրաժեշտ է աստիճանաբար փոխել մեկ այլ պատումով։ Իշխանության քարոշչությանը պետք են յուրայինների և օտարների բաժանելու նոր չափանիշներ, և դա արևմտամետների և ռուսամետների առասպելն է։ Առաջիններն իբր զարգացման, ժողովրդավարության, առաջադիմության ջատագովներ են, իսկ երկրորդները հակառակը՝ բռնապետության, խավարամտության և տեխնիկական հետամնացության կողմնակիցներ։ Եթե այդ բաժանումը կատարվեր, ասենք, Էստոնիայում, ապա այն անշուշտ իմաստ կունենար։ Միանգամայն արդարացված կլիներ ազատվել ռուսներից և դառնալ ՆԱՏՕ-ի և ԵՄ-ի անդամ։ Բայց մենք ապրում ենք շատ ավելի բարդ խճճված տարածաշրջանում, որտեղ շահերը միայն վերացական առաջադիմությամբ կամ հետադիմությամբ պայմանավորված չեն։ Եթե առաջնորդվեք առաջարկվող պարզունակ տրամաբանությամբ, ապա մեր տարածաշրջանում առաջադիմության ջահագիրը ՆԱՏՕ-ի անդամ Թուրքիան է, որը արևմուտքի և Իսրայելի հետ միասին պայքարում է հետադիմական Իրանի դեմ։ Իսկ մյուս կողմից ասացեք, խնդրեմ, ով է Էրդողանի ամենամտերիմ զինակիցներից մեկը։ Այո, կռահեցիք, Պուտինը։ Այդպիսով մեր արևմտամետները պարադոքսալ ձևով պաշտպանում են նաև Ռուսաստանի շահերը։ Բայց այդ նրբությունները մեր քաղաքացիներին չեն հետաքրում։ Կարևորը բաժանարար նոր գծեր գծելն է,
պարանոյայի մտնոլորտ ստեղծելը եւ վիրտուալ 5-րդ Շարասյան գործակալներին բացահայտելը։ Առաջ, երբ որևէ մեկը իշխանություններին դուր չէր գալիս, իշխանական քարոշչությունն ասում էր՝ «Նա նախկին է»։ Հիմա իրենց չհավանած մարդուն անվանում են ռուսամետ կամ Կրեմլի գործակալ։ Վհուկների ворսը շարունակվում է, պարզապես վհուկների անուններն են փոխվել։ Այսօր այսքանը, եթե նպատակը թշնամի գտնելն է, ապա նա կհայտնվի ցանկացած թփի տակ։ Իշխանությունը մարտավարական առումով դա օգուտ է բերում, իսկ պետությանն ու հասարակությանը վնաս։ Լավ մնացեք, մինչև հաջորդ երկու շաբթի եւ Աստված պահի Արցախը։ Thank you.